Իսկ դու գիտես, որ ինքնաթիռի վթարի դեպքում ամենավտանգավոր ու մահաբեր տեղերը ամենաթանկ տեղերն են հենց բիզնես դասում, իսկ ամենաանվտանգ աթոռները ինքնաթիռի պոչի հատվածում են։ Հիմա պատմեմ, թե ինչպես է դա պարզվել։ 2012 թվականին գիտական ուսումնասիրության նպատակով Մեքսիկայի Սոնորա անապատում վթարի է ենթարկվել Boeing 727-ը։ Կրաշ թեստի համար Միացյալ Նահանգները համաձայնություն չի տվել, իսկ Մեքսիկայի իշխանությունը պահանջել է, որ վերջին թռիչքի առաջին րոպեներին ինքնաթիռը կառավարեն ներսից, բնակելի տարածքում այն վթարելու վտանգը կրճատելու նպատակով։ Մի խոսքով, օդ բարձրանալու պահին ինքնաթիռում մարդիկ են եղել։ Երկու օդաչու, պարաշյուտիստներ, անգամ օպերատոր, որ ինքնաթիռը լքել է վթարից 4 րոպե առաջ։ Ներսում մնացել են միայն մանեկեններ, որոնց ստացած վնասվածքների աստիճաններից էլ գիտնականները եզրակացրել են, չնայած ամեն վթար ունիկալ է, ավելի հաճախ պատահող կոշտ վայրէջքների ժամանակ գրեթե զրոյական է բիզնես դասում ողջ մնալու հավանականությունը։ Փոխարենը ինքնաթիռի պոչի հատվածում անվտանգության բոլոր կանոններին հետևած մարդը ողջ մնալու բոլոր շանսերն ունի։ Օրինակ, անցած տարեվերջին Հարավային Կորեայում կործանված ինքնաթիռից երկու մարդ է ողջ դուրս եկել, երկուսն էլ անձնակազմի անդամներ, երկուսն էլ վթարի պահին գտնվել են ինքնաթիռի պոչի մասում։